Ինչ է ստացվում, այն, ինչի համար Փաշինյանը նախկիններին էր մեղադրում, շատ ավելի մեծ մասշտաբներով ինքն է անում։ Նկատի ունեմ ընտրությունների կեղծում, բռնաճնշումներ եւ այլն։ Սամվել Կարապետյանի կողմնակիցներին խի բռնիր, այդքան կալանավորեցիր։ Ինչի՞ համար։ Որ ձեն չհավաքեն, բայց էլի հավաքեցին։ Իսկ եթե այդ 7-800 հոգուն չբանանեիր, չկալանավորեիր, ավելի շատ կհավաքեր ձենը։ Ոչ, այս երկրում լավ բան չի լի։ Դա դրա համար էլ մի կլիշկեն դրել են բան, ինչ էին ասեմ, ինվալիդ են ասեմ, ինչ են ասեմ։ Այդպես մի հատ աղջիկ կա, նա է ասեմ, այ կռնատ, կռնատ։ Հա, դրա համար էլ ասում են կռնատ, որովհետև սաղի ձայները գողացավ։ Ինքն արել։ Կարող է ես եմ արել։ Ավելի բեթար արեց, ավելի բեթար։ Ոչ միայն դա զուտ են արտաքին ազդակներ են, էլի, բայց սկզբից եթե նայում ենք, սկզբից մինչև վերջ, մինչև ընտրությունների սկսվելը, արդեն ինքը սկսել է խախտել կարգը։ Հայաստանի Հանրապետության բոլոր օրենքները։ Այս թոշակները բարձրացումը, այս այդ բանը, առողջապահության այս նոր կարգը մտցնելը, դրանք բոլորը փաստորեն կաշառք է, ուրիշ ոչ մի բան։ Մենակ դա չէ։ Նաև ընդդիմադիրների նկատմամբ բոլոր տեսակի վատ վերաբերմունքը, ընդհանրապես դրանց նկատմամբ, ընդդիմության նկատմամբ ահավոր ծանր վերաբերմունքը, դա բացահայտ է։ Ուրիշ որևէ բան ասել հնարավոր չի, որովհետև արդարացնել ընտրությունները միտեղ, որտեղ որ ամեն ինչ խախտում է օրենքների, ոչ մի բանի վրա չի դրվում, օրենքները չեն հաշվի առնում, դա դրանք ընտրություն չի։ Նույն է ձևը ասում էր Աշոտիկի կտան պլենների հետ բերեմ իր տեղում։ Արեց, ինչ դեպ կդրել, ինչ ձեռ կդրել։ Ստախոսին ասում ես հավատա, ինչ հավատա։ Նա այն մարդ էր, որ ասում էր ես Աշոտիկի կտամ, բայց գերիները կբերեմ։ Տվեց, չտվեց։ Բոլորին կսացավ։ Բյուջեն լչեր բարձրացել, արդեն թոշակները բարձրացնում էր։ Թե ում հաշվին էր բարձրացում, չգիտենք։ Բռնաճնշումներ չեմ անի, այն ինչ արել են նախկինները, ես տենց ընտրության չեմ գնա, ավելի վատ։ Հակառակը հասկացեք ինչ որ։ Ընդհանրապես իր ասածը հակառակը հասկանա։ Որ չգողանամ, ձեռս կդրեմ։